Գիծ իմ շատ սիրելի փոքրիկներ, ինչպես եք, մեծեր դուք ասեք, լավ եք? Շատ լավ եմ, ուրեմն սիրելի բարեկամներ, այսօր 2015 թվականի հուլիսի 4-ն է, եւ Երևանյան համար 2015 ծրագրի շրջանակներում առաջին անգամ մեկնարկեց խոսող խաղալիք մանկական երաժշտական փառատոնը, եկեք ծափարենք. Փառատոնին մասնակցում են բոլոր այն տիկնիկներն ու խաղալիքները, սիրելի փոքրիկներ, որոնց հետ դուք ձեր տներում, բակերում խաղացել եք, խոսել եք նրանց հետ, երգել եք նրանց համար, պարել եք, բայց այսօր փառատոնի շրջանակներում մեր խաղալիքներն ու տիկնիկները ձեզ հետ կխոսեն, ձեզ գրավիրեն պարելու, ձեզ ուրախություն կպարգևեն։ Նորից ու նորից եկեք ծափահարենք սիրելի փոքրիկներ եւ մեծեր, եւ շարունակենք։ Այս գեղեցիկ փառատոնը ձեզ համար կազմակերպել է Երևանի քաղաքապետարանը, իդեմս Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, նորից ձեզ ծափահարություններն եմ ուզում լսել։ Փառատոնը նպատակ է նաեւ նրա համար, որ նորից ուշադրություն դարձնենք մեր փոքրիկներին, եւս մեկ անգամ մեր ուշադրությունը բևեռենք նրանց, ինչպես նաեւ Երևան քաղաքին հյուր եկած բոլոր փոքրիկ արձակուրդները ավելի հետաքրքիր դարձնենք։ Եվ այսպես, սիրելի փոքրիկներ, եկեք ասենք կախարդական խոսքը, եւ խոսող խաղալիքներ փառատոնը համարենք սկսված։ Բոլորս միասին ասում ենք «Բուլդա»։ Եվ այսպես, խոսող խաղալիքներ փառատոնը սկսված է, իսկ իմ ետևում գտնվող տիկնիկները հիմա դուրս կգան շքերթի։ Երաշխություն հերթականությամբ հրավիրում եմ ձեր ծափահարությունների ներքո երեխաների հոգևոր դաստիարակության եւ ազատ աջակցության կազմակերպությանը ղեկավար Նարինե Բալասբեկյան, ձեր ծափահարությունները Աբանի երեխաների հոգևոր դաստիարակության եւ առաջ աջակցության կազմակերպությանը, ուր են մեր Աբանի փոքրիկները եւ իրենց կենդանի տիկնիկները, հրավիրում ենք Ակուլիս տիկնիկային թատրոնի դերասաններին եւ տիկնիկներին, գեղարվեստական ղեկավար Երվանդ Մանարյան, ձեր բուրը ծափահարությունները, այս բոլոր տիկնիկներն ու խաղալիքները, հերոսները ձեզ այսօր կողջում են։ Դիմավորում ենք Հովհաննես Խուլերի մնջախաղի թատրոնին ձեր ծափահարություններով գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Սադուրյան։ Մեր հսկաներին ենք հիմա ողջունում Գիտական կենտրոնի Մասկուրիկ Մարիոնետների թատրոնի դերասաններին եւ տիկնիկներին, դիմավորում ենք տիկնիկագործ Մարինա Սարգսյանին։ Իմիջայլոց Մարինայի հետ դուք կարող եք տիկնիկներ պատրաստել եւ այդ տիկնիկները հատուկ կնվիրվեք ձեզ։ Հիմա իմ լավ բարեկամներ, կտրում եմ ձեր ուշադրությունը բացման խոսքի համար բեմարտակեմ Հրանյանին, ձեր ծափահարությունները։ Սիրելի բարեկամներ, սրտանց ողջունում եմ այս գեղեցիկ միջոցառումը։ Երևանյան ամառը միշտ էլ տոնական է, միշտ էլ այս ջեր մթնոլորտը Երևանին բնորոշ է, բայց այն մարդիկ, ովքեր փորձում են վայելել Երևանյան հանգիստը մեր մայրաքաղաքում, ուզեցինք, որ առավել հետաքրքիր լինի, անկախ նրանից, թե որ ժամանակահատվածում է։ Եվս մեկ օր պարգևելով փոքրիկներին, այն փոքրիկներին, ովքեր որ այստեղ են, եւ այն մեծիկներին, ովքեր որ շարունակում են նաեւ փոքր մնալ եւ նաեւ պարգևել ուրախություն, կենս ուրախություն մեր բոլոր բալիկներին։ Ես ուզում եմ մաղթել բոլոր երեխաներին քաջ առողջություն եւ թող որ լավ լինեն երջանիկ մանկությամբ, իսկ մեծերը շարունակեն հոգ տանել երեխաների համար։ Որտե՞ղ է այս տեխնիկային ներկայացումների, եւ վստահ եմ, որ մեզ համար գեղեցիկ հուշ կդառնա այս հրաշալի օրը։ Շնորհակալ եմ բոլոր այն խմբերին, ովքեր իրենց մասնակցությունն են բերել այս միջոցառմանը, եւ երևանյան, եւ հատկապես ղապանից այստեղ եկած ուրեմն տեխնիկային խմբին
ովքեր որ պիտի վստահեմ զարմացնեն իրենց յուրօրինակ կատարմամբ, շնորհակալ եմ հատկապես մարզից ժամանած խմբին, եւ ուզում եմ որ իսկապես փորձենք ավելի տոնական լինել, քան սովորաբար լինում ենք։ Շնորհակալ եմ։ Խոսքը փոխանցում ենք մեր շատ սիրելի Երվանդ Մանարյանին, ձեր ծափարությունները։ Ես ակամա հիշեցի սրանից 40 տարի առաջվա հանդիպումը տիկնիկների հետ։ Ընդհանրապես 6 տիկնիկ էր, որ դուրս էր գալիս հանդիսատեսին հանդիպելու։ Ընդհանրապես 6 տիկնիկ մոռացվել։ Պավլոս Բորոյանը երբեք չպիտի մոռացվի։ Արաքսիկ Յուսակյանը երբեք չպիտի մոռացվի։ Դրանք անուններ են, որոնք սկսել են այս գործը։ Եվ հիմա այսպես հավաքվել եք այստեղ տոնական դիոր, այս քաշատ տիկնիկներ երեխաների հիշողության մեջ անջնջելի են մնալու այս պահերը։ Նրանք հոգեպես հարստանալու են, իսկ հոգեպես հարուստ երեխաներ ունենալու։ Երազանք թատերախմբին, մեր այս մուլտիպլիկացիոն հերոսներին, տիկնիկներին, որոնք ձեզ ուրախացրին։ Հիմա էլ բոլոր երեխաներին ծափարեն։ Եկեք հերոսները հիմա ծափարեն բոլոր երեխաներին։ Մենք էլ ինչ որ բան ունենք։ Ոչ, հիմա դուք սիրելի փոքրիկներ կարող եք մեր տիկնիկների հետ լուսանկարվել։ Իմիջայլոց սիրելի ծնողներ, կարող եմ հիշեցնել, որ տաղավարներում ձեր փոքրիկները կարող են կավից խաղալիքներ պատրաստել ստվարաթղթից, մոտենում եք տաղավարներին, փոքրիկները սկսում են պատրաստել խաղալիքներ, հենց այդ խաղալիքները կարող են նվեր ստանալ։ Շարունակենք այս գեղեցիկ տոնը, ունենք ֆեյս դեկոր, փոքրիկների մրոտիկների վրա կարող են գեղեցիկ նկարներ նկարել, մոտենում եք և մեր այս խնջույքը շարունակում ենք, սիրելի փոքրիկներ, սիրելի մեծեր, հիմա բեմը հարթակում է հեռավոր Կապանից մեզ հյուր եկած մի հետաքրքիր խումբ, որը ձեզ իրենց տիկնիկային ներկայացմամբ պետք է ուրախացնի, և այսպես հոգևոր դաստիարակության և աջակցության տիկնիկ կազմակերպությունն է բեմը հարթակում, գեղարվեստական ղեկավար Գրիշա Մարկարյան, ձեր ծափահարությունները։ Ավելի ուշքին կարծում եմ հումորի մեջ։ Շնորհակալություն ձեզ և ձեր տիկնիկներին։ Շարունակվում է խոսող խաղալիք փառատոնը, սիրելի Baby, talk me.
արտագրավիրելու ձերսապարությունները։ Բարի երեկո, սիրելի փոքրիկներ, բարեկամներ, ծնողներ եւ հյուրեր։ Յուրահատուկ օր։ Այսօր մեր փոքրիկները հնարավորություն ունեցան շփվելու, խաղալու այն տիկնիկների հետ, որոնց հետ իրենք իրենց տանը, իրենց պատկերացրած հեքիաթներում կարողանում են շփվել եւ խաղալ։ Այսօր այդ երազանքը դարձավ իրականություն։ Պատրոններին, պետական թատերախմբերին, ովքեր իրենց մասնակցությամբ այսօր այդ տրամադրությունն ու գեղեցիկ գույները հաղորդեցին մեր փոքրերին։ Իսկ հիմա ուզում ենք այդ առիթով հանձնել շնորհակալագիր Երևանյան ամառ 2015 ծրագրի շրջանակներում իրականացվող խոսող խաղալիք հեքիաթի հերոսների շքերթ փառատոնին մասնակցելու համար։ Շնորհակալագիրը տրվում է երեխաների հոգևոր դասիրակության եւ աջակցության կազմակերպությանը, Կապանից ժամանած թատերախմբին, այսինքն սիրո հրավիրում եմ այստեղ ծեծաբարությունները իմիջելոց նշենք։ Շնորհակալագրերից հետո, սիրելի ծնողներ, դիմացի տաղավարում ունենք գեղեցիկ բեմահարթակ մեր երեխաների հոգևոր դասիրակության եւ աջակցության կազմակերպությունը։ Գեղեցիկ ներկայացում է ձեզ պատրաստել, ձեզ համար պատրաստել Սասունցի Դավիթ Էպոսը։ Միջոցառումից հետո անմիջապես կարող եք տեղափոխվել դիմացի բեմահարթակի մոտ եւ դիտել ներկայացումը։ Պայմանավորվեցինք։ Ձեզ շնորհավորում եմ, ծափարությունները շարունակում ենք։ Շնորհակալություն։ Երևանյան ամառ 2015 ծրագրի շրջանակներում իրականացվող խոսող թատերախմբերի սիրելի ղեկավարներ, մեր շատ սիրելի ծնողներ, մասնակիցներ, թե տեսնել մի օր Սասուն, Սասնա սարեր մեջ ամբերում, Սասնա ջրեր մեջ վիհերում, ամեն սարին մի վանք, դեմի խորոդիկ հարս մայրանար, նոր օրորոց գնալ ու գար, բարին լիներ, չարը չկար։ Ոսում էր իր թաղկ նարկ նամբեր, հազար բերան է, երկին ու որդին ավանդեց նրան, ու կինն էր ինչն էր են որըն էր։ Ընկավ հորզամ խանութ, ու ամուր թակեց դուրդուր սամութ, Դավիթը եկավ, կանգնեց մեյդան։ Շուտով բացեր դռներ, ով մին ուներ դանս է մարել, տեսավ չեն գալի, դուր չեն բացում, ինքն էլ մեկնվեց քաղաքի մեյդանում, գլուխը դրավ մի քարի, մնաց ու մուխս։ Սիրելի հանդիսատես, այսօր ձեզ հյուրեր Կապանի տիկնիկ մանկական տիկնիկայի թատրոնի ավագ խումբը, ինչպես գիտեք, Հովհանես Թումանյանի էպոսը մեր ամբողջ շատ դժվարին գործ էր, բայց մեր տիկնիկավարները, որի 70%-ը հատուկ ժամանակ կարողություններով երիտասարդներ են, մենք կարողացանք այս վիճակում իրանց կարողություններով ցույց տալ, որ հաշմանդամները բոլորից ուժեղ են, մի կարծեք թե նրանք ցույց են։ Ինքները տեսակ։ Եթե ուզում եք համոզվել, մի ժամ ձեռքերը պահեք, կիմանաք։ Շնորհակալություն ենք այդում Երևանի քաղաքապետարանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին այս միջոցառումը կազմակերպելու եւ մեզ հրավերելու համար։ Մենք առիթ ունեցանք այս գեղեցիկ այգում ձեզ ներկայացնելու մեր տիկնիկային արվեստը, այսօր մեզ շատ բավականաչում պատճառեց գտնվելով պրոֆեսիոնալ տիկնիկային թատրոնների հետ մեր ինքնակոչ թատրոնը, որը արդեն ինքան էլ ինքնակոչ չի, արդեն պրոֆեսիոնալ։ Շնորհակալություն բոլորին։ Ամսոս մուտ է, թե չէ կարել երեխաներին։